Հրշեջ փրկարարներ, բժիշկներ, հոգեբաններ առավոտից Թբիլիսյան խճուղու 47 կոտորակերպու հասցեում այրվող Green Life ՍՊ-ին պատկանող պահածոների պահեստի տարածքում են։ Հրդեհի մասին ահազանգ ճգնաժամային կառավարման ազգային կենտրոն ստացվել է ժամը 9:40-ին։ Հրդեհի վայրում աշխատել է 16 մարտական հաշվարկ 2 սանդուղ, արվել է 25,000 քառակուսի մետր մակերեսով պահածոների պահեստի 5,000 քառակուսի մետր հատվածը։ Պահեստային տարածքը ամեն ապրանքել կա, սննդամթերք, շինարարական ապրանքներ։ Ըստ Նարեկ Սարգսյանի, մեկական քաղաքացի եւ հրշեջ ծխահարվել են, այլ տուժածներ չկան։ Առաջին բուժօգնությունը ցույց տրվել։ Սարգսյանը հերքում է մամուլում շրջանառվող վարկածը, թե իբր պահածոների պահեստում նախ պայթյուն է եղել, որին հաջորդել է հրդեհը։ Պայթյուն չի եղել։ Հրդեհը մեկուսացվել է ժամը 13-ի սահմաններում, կանխվել հետագա տարածումը իրականացվել է պահեստավորված գույքի տարհանում։ Հրդեհի առաջացման պատճառը կամ պատճառները պարզելու նպատակով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Արմեն Հովակիմյան, Աշոտ Ադամյան, Լրաբեր։